2013 թվականի ապրիլի 23-ին Մեղրիի կանանց ռեսուրս կենտրոն հասարակական կազմակերպության գրասենյակը կրկին մարդաշատ էր։ Պատճառը կազմակերպության նոր, բարեկարգ և ծաղկուն Մեղրի ծրագրի մեկնարկային շնորհանդեսն էր։ Ներկա էին Մեղրիի քաղաքապետ Արշավիր Հովանիսյանը, փոխքաղաքապետ Վանիկ Սարգսյանը, ավականու անդամ Մակար Բեկլարյանը, Վարդանիձոր համայնքի ղեկավար Ալբերտ Բեկլարյանը, հասարակական կազմակերպության խորհրդի անդամներ, ծրագրի շահառուներ, ԱԳՐԱԿ-ի կանանց նախաձեռնող խմբի անդամները և հյուրեր։ Ծրագիրը ներկայացրած ղեկավար Աննա Օհանջանյանը։ Այն արժանացավ բոլոր ներկաների հավանությանը, քանզի իրենից ենթադրում է համայնքի բնակչության և թիմի հետ կատարվող աշխատանք, որը բավականին օգտակար կլինի շրջակա միջավայրի պահպանության և բնակավայրերի մաքրության հարցերում։ Ծրագիրը կոչվում է Բարեկարգ և Ծաղկուն Մեղրի։ Ինքնին հասկանալի է, որ բնապահպանական ծրագիր է, սկսում ենք ապրիլից և կավարտենք հոկտեմբեր ամսին 2012 թվականին։ Ծրագրի նպատակն է նպաստել Մեղրի քաղաքային, Վարդանիձոր և Լիճկը գյուղական համայնքների շրջակա միջավայրի բարելավմանը, շահագրգ և կազմակերպությունների ակտիվ գործունեությամբ, համայնքի բնակիչների և թիմ ներկայացուցիչների մասնակցությամբ։ Ուրեմն ծրագրի ընթացքում պետք է կազմակերպվեր ծրագրի մեկնարկային շնորհանդեսը, ինչի համար այստեղ ենք, որից հետո կընտրվեն խմբեր, հա, լի ակտիվ խմբեր յուրաքանչյուր համայնքում, Մեղրի 15 հոգանոց երիտասարդական խումբ և գյուղերում Լիճկ և Վարդանիձոր տասական մասնակցով, որոնց համար կկազմակերպվեն բնապահպանական դասընթացը։ Ընդհանուր առմամբ 35 մասնակից կլինի։ Նախատեսում ենք ակտիվ քայլեր, հա, սկզբից կլինեն բնապահպանական ակցիաների կազմակերպում, կլինեն մի ավտոտիպի համայնքի քայլարշավ և նկարչության, լուսանկարչության մրցույց ձայն քաղաքը և ես ուզում եմ այն միշտ մասնակցել։ Դերակատու թերթիկների տպագրում կլինի և տարածում համայնքներում։ Ունենք նաև մրցույթներ բակերի միջև, յուրաքանչյուր համայնքում բակերի միջև մրցույթ է լինելու, ապրիլ և կանաչապատ բակ է կոչվելու, և ընթացքում ընտրվելու են տարածքներ, այնտեղ կատարվելու են մաքրման աշխատանքներ, ունենալու են ժյուրի, ժյուրին էլ ընտրելու է լավագույն 3 համայնքը և որոնց համար նաև ունենք մրցանակներ։ Միջոցառման ընթացքում կազմակերպության այս տարվա աշխատանքները ներկայացրեց նաև հասարակական կազմակերպության նախագահ Սաթիկ Հարությունյանը։ Այնուհետև շնորհակալագրեր հանձնեց կենտրոնի գործունեությամբ զբաղվող նրա հետ համագործակցող ակտիվ կանանց։ Ներկայացվեցին նաև ընթացքի մեջ գտնվող և ավարտին հասցված ծրագրեր, որոնց մասին խոսեցին ծրագրերի ղեկավարներ Նվարդ Խաչատրյանը, Ռուզաննա Սարգսյանը, Սյուզան Սարգսյանը։ Քննարկված հարցերի վերաբերյալ եղան տարակարծություններ, ծավալվեց մտքերի ակտիվ փոխանակում։